Պարոն Պապյան, Ալիև Փաշինյան հանդիպումից առաջ Մինսկի խմբի համանախագահները հայտարարություն են տարածել։ Ձեր դիտարկումները այս հայտարարության վերաբերյալ։ Այս հայտարարության մեջ ըստ էության շարադրված են այն հիմնադրույթները, որը երկար տարիներ բանակցվել են, այսինքն եւ ամրագրված են Մադրիդյան սկզբունքների մեջ։ Ցավոք սա թե սկզբունքները մեզ բնավ ձեռնատու սկզբունքներ չեն։ Ես բազմից եմ դրա մասին խոսել ասել, որտեղ ըստ էության սա միակողմանի զիջում է դիմացը ենթադրական ինչ-որ մի բան ստանալու համար։ Որն էր հայկական կողմի դիրքորոշում, երբ որ սա բանակցում է, ես լավ հիշում եմ, որտեղ ինքս հաճախ եմ խոսել ղեկավարության հետ, որ սխալ է։ Իրենք ասում են հետևյալը, որ դե գիտեք, քանի դեռ ամբողջը պայմանավորված չէ, ուրեմն ոչինչ պայմանավորված չէ։ Հիմա ցավոք սրտի տեղի ունեցել փոփոխություն Մինսկի խմբի դիրքորոշման մեջ, նրանք ասում են, դե լավ, քանի որ առաջ ընթաց չկա, եկեք այն հարցերում, որ արցելում պայմանավորվածություն արդեն կա, իրականացնենք, իսկ հետո արդեն կանդրադառնանք մյուս հարցերին։ Իսկ ո՞ր հարցերի շուրջ պայմանավորվածություն կա։ Դա լղի մի շրջակա տարածքների հանձնումն է, դա փախստականների եւ գաղթականների վերադարձն է, դա հետաձգված կամ արտահայտությունն է եւ այլն, որոնք նորից եմ կրկնում, եթե իրականացվեն, ապա մենք կհայտնենք լիս խոցելի վիճակի մեջ։ Պարոն Պապյան, տեսեք, թվում էր այս ժամանակահատվածում Նիկոլ Փաշինյանի օրակարգ բանակցությունների հետ կապված ամեն ինչ անել, որպեսզի Արցախը վերադառնա բանակցային սեղանի շուրջ։ Հիմա կարծես թե փակուղի է ստեղծվում։ Այս դեպքում ինչ է լինելու, ինչ օրակարգի շուրջ պետք է բանակցել, ինչպիսի զարգացումներ պետք է սպասել։ Նիկոլ Փաշինյանը հանդես էր գալի Ղարաբաղի մասնակցության օգտին, այսինքն ինքը հանդես էր գալի ձևաչափի փոփոխման օգտին, ոչ թե բանակցային բուն նյութի։ Ցավոք սրտի միանշանակ այս վերջի հայտարարության մեջ եռանախագահները հայտարարեցին, որ ձևաչափի որևէ փոփոխություն չի կար։ Առավել ևս, ես էլի եմ ասել, հիմա էլ եմ կրկնում, երբ որ մենք ասում ենք Ղարաբաղը պիտի վերադառնա բանակցությունների սեղանին, մենք խորամանկություն ենք անում եւ ճիշտ չենք ասում, որտեղ Ղարաբաղը երբեւե բանակցություններին չի մասնակցել։ Հասկանում եք, որտեղ երբ որ մենք հիմա ասում ենք, մենք հասկանում ենք որպես գոնե վարչական միավոր, կամ չեմ ասում որպես պետականություն։ Այո, Ղարաբաղի ներկայացուցիչները մասնակցել են բանակցությունների, բայց մասնակցել են որպես հայկական համայնքի ներկայացուցիչներ, որոնց այդ զուգահեռաբար մասնակցել են ադրբեջանական համայնքի մասնակիցները։ Հասկանում եք, օրինակ Նիզամի Բախմանով կար, որ Արկադի Ղուկասյանը այդ զուգահեռ մասնակցում էր։ Հիմա այս վերջի հայտարարության մեջ, որը ադրբեջանական արտգործնախարարությունը մեկնաբանեց դրական հայտարարություն, իրենք դա էլ նշեցին, որ հա ուզում եք, որ մասնակցի Ղարաբաղը, հարց չկա, Ղարաբաղի հայ համայնքը կարա մասնակցի նույն կարգավիճակով, ինչ որ Ադրբեջանի հայ համայնքը։ Ասածս որն է, ձևաչափը էական չի, կարևորը թե դու ինչ ես դնում բանակցային հիմքը։ Իմ տեսակետը եղել է միշտ եւ մնում է հետեւյալը։ Եթե մենք ինքնորոշումն ենք դնում բանակցությունների հիմքում, ուրեմն ինքնորոշվել կարող ենք միայն լղիմի տարածքով։ Հետևաբար ինքնստինքյան հարցը առաջանում է՝ լղիմի շրջակա 7 շրջանները կամ շրջաններին մասը, որ մեր վրա կան, հանձնելը։ Դե մարդիկ էլ ասում են հանձնեք։ Է դուք եք չի ասում ինքնորոշում, հանցնեք այս տարածքներին, մյուսի վրա ինքնորոշվեք, ինչ կա այստեղ անտրամաբանական, պիտի փոխվի եւ դրվի հետեւյալը, որ միջազգային իրավունքով Արցախը եւ շրջակա տարածքները 1920 թվականին ճանաչվել են որպես Հայաստանի Հանրապետության մաս, ապա տեղի ունեցել Ադրբեջանի, Հայաստանի, Վրաստանի օկուպացիա կարմիր բանակի կողմից եւ օկուպանտը վարչական փոփոխություններ ա կատարել։ Նախ վարչական փոփոխությունները չեն կարող, վարչական սահմանները չեն կարող հիմք հանդիսանալ միջ պետական սահմանների համար։ Մեկ, երկրորդը այն, որ օկուպանտի որևէ գործողություն չի կարող օրինակալ լինել։ Այսինքն 91 թվականին մենք պիտի հայտարարենք, որ վերադառնում ենք նախօկուպացիոն շրջան, այսինքն դեօկուպացիա է եղել։ Ի վերջո մեր անկախությունը դա դեօկուպացիայի հետևանք է։ Մենք դա չարեցինք, մենք գնացինք ինչ որ խորամանկությունների հետևից Արցախը առանձին թող լինի, որ հանկարծ մեզ չճնշեն, բա ոչ չճնշում, բա Տավուշի ու Նախիջևանի իրավով Արցախում կարող է դա Հայաստանի Հանրապետության մաս չի, կամ որ Թուրքիան շրջապատում է, շրջափակում է Հայաստանը, չի շրջափակում, դա ամբողջ չկա։
կան որ մեղադրում են, այսպես ասած, Խոջալուի ցեղասպանության մեջ Հայաստանին չեն մեղադրում, Հայաստանն են մեղադրում։ Եվ դա, բայց դա երրորդական է, ինչու Ադրբեջանը կմեղադրի կամ Թուրքիան մեզ։ Կարևորն այն է, որ մենք պիտի իրավական հիմքը փոխենք, որպեսզի կարողանանք հիմքեր ունենանք այս վիճակը գոնե ամրագրելու։ Պարոն Պապյան, հենց նոր ազգային ժողովի ճեպազրույցների ժամանակ քաղաքական ուժերը նշեցին, որ մտահոգիչ է Մինսկի խմբի համանախագահների հայտարարությունը, մի քանի դրույթներ առանձնացնելով։ Ձեզ համար որոնք են այն կետերը, որոնք մտահոգիչ են։ Իհարկե մտահոգիչ է, ես կանդրադառնամ, բայց այդ ուժերը ազգային ժողովի ներսում եւ որոշ ուժեր դրսում, որ այսօր խիստ մտահոգված են, իրանք պիտի հիշեն, որ սրանք այն դրույթներն են, որ 2007 թվականի նոյեմբերից ամրագրվածը Մադրիդյան սկզբունքների մեջ, ինչի չէին մտահոգվում։ Նույն Արցախի իշխանությունների մասին այսօր ասում են, որ մտահոգված են։ Բայց երբ որ Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը բանակցում էին այս կետերի հիման վրա, ինչի չէիք մտահոգվում։ Իսկ որ կետերն այն ամենամեծ մտահոգությունը դա լղիմի շրջակա տարածքների հանձնումը Ադրբեջանին։ Այսինքն մենք տալիս ենք այդ 7 շրջանը, պահելով ընդամենը միջանցք, այնել այդ միջանցքը պիտի լինի ոչ թե Հայաստանի վերահսկողության տակ, այլ միջազգային ուժերի, եւ հետո տեղի ունենում վերադարձ փախստականների, այսպես ինչպես նշած է, իրենց բնակության վայրերը, իսկ մենք գիտենք, որ Ադրբեջանը առնվազն մի 300 000 ռանո ցուցակ ունի, որ իբր այն 40 000-ը, որ արտագաղթել է կամ դուրս է եկել լղիմի տարածքից, հիմա դարել արդեն 200-300 000, այսինքն մենք ունենանք իրավիճակ, որ եթե մինչև իսկ այս տարածքների հանձնումը չանգեցնի պատերազմի, սա ամենայն հավանականությամբ կանգեցնի պատերազմի, որտեղ սահմանագիծը երկարում է, պաշտպանունակությունը ընկնում է, 200 000 ադրբեջանցի կգա լղիմ, եւ այդ հետաձգված, որը 5-10 տարի հետո պիտի լինի այդ կամարտահայտության ժամանակ, իրենք արտահայտվեն լղիմը լուծարելու եւ ադրբեջանին միանալու օգտին, իրենք էլ կլինեն մեծամասնությունը։ Այնպես որ այո, խիստ մտահոգիչ է, բայց պետք է վաղուց մտահոգվել։ Հետևաբար առաջիկայում սպասվող Ալիև Փաշինյան հանդիպումից ձեր ակնկալիքները որոնք են։ Ոչ մի ակնկալիք, քանի դեռ բանակցային հիմքը տարածներ կարգավիճակի դիմաց բանաձևն է, այդ ձևը լինելու, ասում են, տվեք տարածները, որ կարգավիճակ ստանանք։ Այսինքն եթե մենք արդեն իսկ համաձայն ենք այդ բանաձևին, ինչ ենք ակնկալում, ինչ լինի, Ալիևը ինչ պիտի ասի, որ մեզ գոհացնի։ Ալիևը պիտի ասի, չէ, ես ձեր իսկ տված համաձայնությանը համաձայն չեմ։ Մենք ենք համաձայնել, մենք ենք համաձայնել տարածքները տալում, մենք ենք համաձայնել այդ գաղթականների վերադարձին, մենք չենք ասել, որ այդ տարածքները Հայաստանի սուվերենության, Հայաստանի տիտղոսի տակ գտնվող տարածքներ են, եւ դուք 70 տարի օկուպացված եք պայել ՍՍՄ հետևանքով, եւ վնասի հատուցում փոխանակ պահանջեն, փոխանակ պահանջեն, որ Հայաստանի այն տարածքները, որոնք օկուպացված են այսօր էլ Ադրբեջանի կողմից, դրանց նկատմամբ պահանջ դնեին, բարձրացնենք Նախիջևանի հարցը, երբ որ մենք այդ ամբողջը բարձրացած կլինենք, այսօր մենք կարող ենք զիջել այդ բարձրացված հարցերում եւ պահել ինչ որ ունենք, իսկ մենք արդեն սկսած Բիշկեկի զինադադարից վերադարձել ենք այս տիպին, դրան էլ սպասում ենք։ Այնպես որ որևէ ակնկալիք չունեմ, Ադրբեջանն էլ չունի այդ ակնկալիքը, Ադրբեջանը պատրաստվում է պատերազմի, այնպես որ ես էլ խորհուրդ կտամ պատրաստվել պատերազմին։ Շնորհակալություն։